Նյու Յորքի միջազգային ավտոշոուն Հյուսիսային Ամերիկայի ամենահին ավտոմոբիլային ցուցահանդեսը այս տարի նշում է իր հիմնադրման 125-ամյակը։ It's the 125th anniversary of the New York International Auto Show. Նյու Յորքի ավտոշոուն 1900 թվականին հին Madison Square Garden-ում իսկապես սկիզբ դրեց ավտոարդյունաբերության համար։ Մենք ունեինք 69 ավտոարտադրող, որոնք ներկայացված էին այդ առաջին ցուցադրությանը։ Փաստորեն այն ժամանակ ավելի շատ արտադրող ունեինք, քան այսօր։ Շիենբերգը նաև ներկայացրել է ավտոշոուի էվոլյուցիան, որը տեղի է ունեցել ավտոարդյունաբերության առաջընթացին զուգահեռ։ Ներկայացվել են գոլորշիով, էլեկտրականությամբ, գազով աշխատող մեքենաներ։ Այժմ մենք ցուցադրում ենք հարյուրավոր նոր մեքենաներ։ Ակնկալում ենք, որ 100,000-ավոր մարդիկ, ովքեր կմասնակցեն ցուցադրությանը, կնայեն հասանելի բոլոր նոր արտադրանքին եւ կսկսեն մտածել իրենց հաջորդ ավտոմեքենայի գնման մասին։ Նախատեսված է, որ այս տարի Նյու Յորքի միջազգային ավտոշոուն կտևի 9 օր։ Գարնանային այս օրերին գունավոր կակաչների դաշտերը Անգլիայի հարավում գտնվող արևմտյան Սասեքսի Թերներս գյուղ են գրավել այցելուների։ Թյուլիս կոչվող տեղական ագարակը հայտնի է իր կակաչների փառատոնով, որի շրջանակում այս տարի տնկել են 100 տեսակի ավելի քան 1.5 միլիոն ծաղիկ։ Ագարակի այցելուները խմբերով շրջում են կակաչների դաշտերով, լուսանկարվում գեղեցիկ ու կոկիկ շարքերով տնկված, երբ նրանք ծաղիկների ֆոնին։ Թուրքիան պատրաստվում է սկսել Այա Սոֆիայի գմբեթի վերականգնման եւ ամրացման աշխատանքը, հայտարարել են փորձագետները նշելով, որ այն կլինի 1486-ամյա կառույցի վերանորոգման ամենամեծ ջանքերից մեկը։ Այա Սոֆիան աշխարհի ամենամեծ տաճարն է եղել 900 տարի, մինչև 1453 թվականին Օսմանյան սուլթան Մեհմեդ նվաճողի գրավումը, որից հետո այն իսլամի ամենավեհ մզկիթներից մեկն է եղել եւս մոտ 500 տարի։ Ավելի քան 70 տարի առաջ Թուրքիայի Աշխարհիկ Հանրապետությունը շինությունը վերածել է թանգարանի, սակայն 2020 թվականին նախագահ Էրդողանի նախաձեռնությամբ այն կրկին վերածվել է մզկիթի։ Տաճարի մյուս մասերի վերականգնումը շարունակվում է արդեն 10 տարի։ Ամրապնդման նախագիծը կենտրոնանալու է թույլ կառուցվածքային կետերի վրա, որոնք որոշվել են խոշոր երկրաշարժի սիմուլյացիաների ժամանակ։ Իրական կառուցվածքային խնդիրներն ավելի ակնհայտ կդառնան, երբ կապարի ծած կհանվի։ Ակնկալվում է, որ Սուրբ Սոֆիայի տաճարը բաց կմնա հավատացյալների եւ այցելուների համար վերականգնման գործընթացի ընթացքում, ինչը կդժվարացնի վերանորոգման աշխատանքները։ Փորձագետները չեն նշել գմբեթի վերականգնման ավարտի ամսաթիվը, հաշվի առնելով հնարավոր ուշացումները, եղանակային պայմանների եւ դրա կառուցվածքի չնախատեսված լրացուցիչ կարիքների պատճառով։ Երբևէ աճուրդի հանված ամենամեծ շքեղ կապույտ ադամանդը Կոլկոնդա Բլյուն ցուցադրվել է Նյու Յորքի Քրիստի աճուրդի տանը։ 23.24 կարատ քաշով տանձաձև թանկարժեք քարը հաջորդ ամիս կգլխավորի աճուրդի տան Magnificent Jewels կոչվող վաճառքը։ Սա ամենահայտնի կապույտ ադամանդն է, որը վաճառքի է հանվում 100 տարվա ընթացքում առաջին անգամ։ Եթե ինչ-որ մեկը փնտրում է աշխարհում ամենայուրահատուկ եւ հազվագյուտ կապույտ ադամանդը, ահա այն՝ Գոլկոնդա կապույտը։ Ադամանդը տեղադրված է փարիզյան դիզայներներից մեկի ժամանակակից մատանու վրա։ Ադամանդն արդյունահանվել է Հնդկաստանի Գոլկոնդա բնակավայրի տարածքից ավելի քան 300 տարի առաջ։ Քրիստիի գնահատմամբ այն կվաճառվի 35-ից 50 միլիոն դոլարով։ Հնդկաստանը ժամանակին եղել է աշխարհում ադամանդի գլխավոր արտադրողը։ Գոլկոնդայի հանքավայրերի քարերը հայտնի էին իրենց բարձր թափանցիկությամբ եւ գույների բազմազանությամբ։ Կապույտ ադամանդն իր գույնը ստանում է բորից։ Նախատեսված է, որ մեծ վաճառքը տեղի կունենա Շվեյցարիայի Ժնև քաղաքում մայիսի 14-ին։ Բոսնիական Կրեսիևո փոքրիկ քաղաքում զատկի յուրահատուկ ավանդույթը շարունակում է զարգանալ։ Մատեո Իվիչևիչը շրջանի ամենաերիտասարդ դարբինը օգտագործում է այսպես կոչված հավքիթը պայտելու արվեստը, սովորույթ, որը փոխանցվել է սերնդեսերունդ։ Այս բարդ արհեստը ներառում է ձվի կեղևին փոքրիկ պայտեր ամրացնելը, ինչի արդյունքում ստեղծվում են դեկորատիվ արվեստի տարբերվող նմուշներ։ Իվիչևիչը, որն այդ հմտությունը սովորել է իր հորից եւ պապից, հպարտանում է տեղական այս ավանդույթը պահպանելու համար։ Ինձ համար մեծ պատիվ է որպես ամենաերիտասարդ դարբին ցուցադրել Կրեսիևոյի հավքիթները պայտելու այս գեղեցիկ սովորույթը։ Ավանդույթը պահպանվում է այսօր, բայց այն ավելի շատ որպես հուշանվեր է ծառայում։ Դրանով այլևս հմուտ դարբնի որակավորում ստանալ չես կարող։ Սա ավելի շուտ հուշանվեր է Կրեսիևոն ճանաչելի դարձնելու համար։
Այս պրակտիկան խորարմատներ ունի Կրեսևոյի պատմության մեջ։ Դարեր առաջ, երբ սաքսերը զարգացրել են հանքարդյունաբերությունը եւ դարբնությունը Բոսնիայի Կրեսևոյում, հավկիթ պայտելու ունակությունը համարվել է նշան, որ դարբնի աշակերտը պատրաստ է հեռանալու եւ սկսելու իր սեփական բիզնեսն ու ընտանիք կազմելու։ Բելգիացի 35 լավագույն շոկոլադագործները ցուցադրել են Զատկի տոնի հետ կապված ստեղծագործությունների մի ամբողջ հավաքածու, ոգեշնչված Art Deco թեմայով։ 50-ից 60 սանտիմետր բարձրությամբ շոկոլադե ձվերը, որոնք բոլորն էլ ուտելի են, ցուցադրվել են Բրյուսելի շքեղ հյուրանոցներից մեկում արվեստի թանգարանին արժանի սալիկների վրա։ Մարդիկ կարող են գալ այստեղ եւ հանդիպել շոկոլադագործների հետ։ Շոկոլադն ու քաղցրավենիքը երջանկության համար են։ Ուզում ենք լավ էներգիա տալ։ Մարդիկ արդեն ոգեշնչված են դրանով։ Շոկոլադն արդեն 3 անգամ թանկացել է անցած տարվա համեմատ։ Շոկոլադը, որը մատչելի էր բոլորին, այժմ նորից է դառնում շքեղ ապրանք։ Հրուշակագործներն իրենց ստեղծագործություններն արարել են Art Deco շարժման շուրջ, ոչ որը միախառնում է բնությունը եւ արդյունաբերական նյութերը, որոնք լայնորեն հայտնի են Բելգիայի մայրաքաղաքում։ Այս միջոցառմամբ նշվում է ճարտարապետ Վիկտոր Հորտայի հեղինակած Art Deco-ի ստեղծման 100-ամյակը։ Ցուցադրված շոկոլադե հավկիթներից յուրաքանչյուրի արժեքը մոտ 750 եվրո է։ Վաստակած գումարը կնվիրաբերվի Բրյուսելի Սեն Պիեր հիվանդանոցին։ Խորվաթիայի Գրաբովնիցա գյուղում Սուրբ Հարության տոնի թեմայով հազարավոր շողշողացող լույսերը համեստ այգին վերածել են Զատկի տոնական հրաշքների երկրի։ Տեսարանը, որտեղ ներկայացված է նապաստակների, ձվերի եւ Զատկի այլ խորհրդանիշների շուրջ 35000 լուսավորված զարդարանք, այցելուներին գրավում է վերջին 13 տարվա ընթացքում։ Զատկի պարտեզի ստեղծող Սալաժների ընտանիքի համար նորություն չեն տոնական լայնածավալ լուսային ինստալացիաները։ Նրանք հայտնի են իրենց Սուրբ Ծննդյան մեծ լույսերի փառատոնով, տպավորիչ ցուցադրությամբ, որտեղ ներկայացված է լինում մինչև 5 միլիոն լամպ։ Մինչդեռ Զատկի համայնքը մի փոքր ավելի հանգիստ է։ Ալեն Սալաժն է ասում, որ Հարության տոնը չի կարող համեմատվել Սուրբ Ծննդյան հետ։ Մարդիկ գալիս են եւ շատ ոգևորված են, իսկ նրանք, ովքեր առաջին անգամ են գալիս եւ չեն իմացել պատմությունը, հիանալի ժամանակ են անցկացնում։ Հաճելի զբոսնում են եւ զննում շուրջ բոլորը։ Եթե Սուրբ Ծննդյան առիթով մոտ 100,000 այցելու է ունենում նրանց տոնական ինստալացիաների այգին, ապա Զատիկը հավաքում է ավելի մտերմիկ բազմություն, ընդամենը 2500 հյուրով, որոնք զբոսնում են գունավոր լուսավոր ծառուղիներով։ Ամեն տարի Սալաժի ընտանիքը 4000-ից 5000 նոր փայլուն արձանիկ է ավելացնում Զատկի հավաքածուին, լուսավորված այգին դարձնելով ամենամյա ավանդույթ։ Չեխիայի Չեսկե Բուդեյովիցե քաղաքում մոտ 100 հոգի շքերթի է դուրս եկել։ Նրանք սև հագուստով են ու սպիտակ դիմակ են կրում։ Երթի մասնակիցները փայտե հատուկ սարքերով քայլելիս աղմուկ են բարձրացնում, ինչն ավանդույթի համաձայն պետք է վախեցնի Հուդային։ Այս ավանդույթը ըստ քրիստոնեական հավատքի նպատակ ունի վանել Հուդային, առաքյալին, որը մեղադրվում է Հիսուս Քրիստոսին 30 արծաթով դավաճանելու համար։ Երթի մասնակիցները պտտվող անիվով փայտե սարք են տարել իրենց հետ, որը թխթխկոցի ձայն է արձակում, երբ գլորվում է քաղաքի սալահատակ փողոցներով։ Ավանդույթը հարուստ պատմություն ունի եւ նախկինում անցկացվել է տարածաշրջանի բազմաթիվ գյուղերում եւ փոքրիկ քաղաքներում։ Չեսկե Բուդեյովիցեյում հենց Վիտեսլավ Մարչիկի ընտանիքն էր, որը 17 տարի առաջ նոր շունչ է հաղորդել ծեսին, ընդամենը 12 հոգուց բաղկացած համեստ երթով։ Այժմ երթի մասնակիցների թիվը հասել է 100-ի։ Հազարավոր մարդիկ, այդ թվում օտարերկրյա զբոսաշրջիկներ, զինված պլաստիկ ջրային ատրճանակներով հեղեղել են Բանգկոկի փողոցները, տոնելու Թայլանդի ավանդական նոր տարին ապրիլյան շոգին։ Այս տոնը տեղացիների շրջանում հայտնի է Սոնգկրան անվամբ։ Տոնի թրջված մասնակիցները զբոսնել են մայրաքաղաքի Խաոսան ճանապարհի կես կիլոմետրանոց հատվածով, ուրախությամբ միմյանց վրա ջուր ցողելով եւ բարելով ճանապարհի եզրին գտնվող բարերից եւ վաճառակետերից հնչող երաժշտության ներքո։ Իհարկե, թրջված մարդիկ մի փոքր բրսում են, սակայն եթե հաշվի առնենք, որ այս օրերին Բանգկոկում 36 աստիճան է ըստ Ցելսիուսի, ապա տոնի մասնակիցների մրսել հիվանդանալու մասին պետք չի անհանգստանալ։ Զբոսաշրջության նախարարության տվյալով Թայլանդը պահպանում է
2025 թվականին 38 միլիոն օտարերկրյա զբոսաշրջիկ ընդունելու մտադրությունը։ Songkran փառատոնն ավանդաբար ազդարարում է չորային սեզոնի ավարտը եւ գյուղատնտեսական նոր ցիկլի սկիզբը։ Մի քանի օր տևող տոնակատարությունը հաճախ անվանում են աշխարհի ամենամեծ ջրային պատերազմը, որը մաքրման եւ նորացման խորհրդանիշն է։ Մարոտ Հարվերդյան, Այլ լուրեր։